Արի, արի, ամեռա է սպասելո, այլապես ինչ եմ ասեմ քեզ, ապրես, արի։ Այս մարդիկ լրիվ տարօրինակ են, է։ Հիշում ես, չէ՞, 2019 թվականը քովիդի ժամանակ։ Մարդիկ բոլորը մտածում են, մի ամիս տանն ենք մնալու։ Բոլոր գործերներս խափանվելու ա, պլաններս խափանվելու ա, բայց գիտեին, այդ բոլորը ժամանակավոր բան ա։ Բա ես ինչ ասեմ, տարվա չորս եղանակին տանն եմ։ Չեմ կարողանում իջնեմ։ Սպասում եմ այնքան ժամանակ, որ մարդ գտնեմ, ինձ օգնեն, իջնեմ միջավայր։ Ախր ես էլ եմ ուզում օգտվել հանրային տրանսպորտից, գնալ խանութ, սրճարանում սուրճ խմել։ Շուտով ընտրություններ են։ Մի կերպ, բայց պիտի գնամ քվեարկության, որովհետև ուզում եմ, որ ինձ տեսնեն, ուզում եմ, որ լինի մատչելիություն, ուզում եմ, որ մյուս հաշմանդամություն ունեցող մարդիկ միանան ինձ։ Եթե մենք չգնանք, մեզ չեն կարևորի։ Եթե մենք չխոսենք, մեզ չեն լսի։